Martel ka Martel. Մարդկա ելել է շալակն աշխարի, Մարդկա աշխարն է շալակած տանում։ Դու որ սխալվել, սակայն չես ստել, կորցրել ես հաճախ, բայց նորից գտել, դու որ սայթակել ու վայր ես ընկել, ընկել ես, սակայն երբեք չես ծնկել, այլ մագլցել ես կատարից կատար, ելել ես անվերջ, բարձրացել ես վեր, քո ահեղ բարից առնելով թևեր։ Ելել ես, որ ողջ աշխարը տեսնես, որ անօրինակ քո դարը տեսնես, բոլոր կերպերով դու նրան զգաս, շահածով խնդաս, կորուստդ սկաս։ Ելել ես իբրև նրա մունետիկ, որ նրա հերուն զգաս քեզ մոտիկ, որ ճշմարտության ափերը տեսնես, ծպտված սատի խափելը տեսնես, որ չվախենաս, որ չվարանես, անարդարության դեմքը խարանես։ Ահա թե ինչու դու այսքան տարի, դու որ հարազատ ծնունդն ես դարի, քայլում ես անդուլ, առաջ ընթանում, քայլում ես այնպես ծանր ու վիթխարի, ասես աշխարն ես շալակած տանում։ Մարդկա աշխարն ես շալակած տանում, մարդկա ելել է շալակն աշխարի, նա որ ելել է շալակն աշխարի, աշխարում երբեք թաց տեղ չի քնում, գիտի թե ում հետ և ուր է գնում, ում մերելին է անարդյունք լարիս, ում խոսքի վրա ստից ծիծաղում, ում հետ դինջ նստած նարդի է խաղում, հարկ եղած դեպքում և տանուլ տալիս։ Վերից է նայում ցածրում կանգնածին, չի նայում երբեք ներքև ընկածին, վերև կանգնածի աղջկան, որդուն, սիրուհուն անգամ ու քարտուղարին ոնց է քսմսվում ու շողոքորթում։ Որտեղ մի պատար չաղ ու յուղալի, կանգնած է այնտեղ նա երկյուղալի։ Հեշտ զրպարտում է, երբ տեղն է գալիս, նույն հեշտությամբ էլ իր մեղքն է լալիս։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, հարազատ մորից ու որդուց ավել, աշխարում նա իր աշխարն է սիրում, սուտ է, նա այնտեղ իր շահն է սիրում։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, նա պատմության մեջ իր դարն է սիրում, սուտ է, նա դարի ավարն է սիրում։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, մեր կյանքն է սիրում, մեր նորն է սիրում, սուտ է, նա միայն իր փորն է սիրում։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, գաղափարական իր հորն է սիրում, սուտ է, ոչ հորը, ոչ մորն է սիրում, թանկ չէ ոչ որդին և ոչ էլ թորը։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, սիրում է կյանքում նա իր աթորը։ Աթորն է սիրում ու նրան տիրում, ցանկացած գնով ելնում է նա վեր, փորձում է թրջել նա առանց թևեր, անվերջ սողալով առաջ է գնում, գնում է այսպես, և տարեց տարի ելնում է այսպես շալակն աշխարի։ Մարդկա աշխարն է շալակած տանում, մարդկա ելել է շալակն աշխարի։